թասնոթիվից մինչև հիմա 20 դեկտիվը պատերազմին մեջ են։ Են կլավուչ լի խաղաղ ապրում են քենի կլել ապրելիս դե թուրք թողս որ ապրենք։ Եկան տնես դուրս եկին չեկեն քեստեղ։ Դե եկեն քելի շնուհակալ եմ էստեղից մեզ ընդունեցին, ընդունում են, հարգում են ամեն ինչով, շնուհակալ ենք, դե ինչ ասեմ ցավը տանում։ Տունս եմ թողել, տունս, տեղս, ապրուստս, ցավը տանեմ, 70 տարվա ապրուստս մնացել է ընդեղ։ 4 սենյակալոց ասի։ Հեր 6 քառակուս մետրանոց տունս, 4 սենյակալոց տունս, ռեմոնտրած չինած, սարքած տունս թողել եմ եկել։ Իրը կատել ախտու։ Ասելի։ Մեր տղի մեքենայով եկել ենք Հայաստան, Երևան, տունը վարձել, դեղ մնացել եմ, ին 5-6 օր մնացել եմ տղայի մոտ, հետո Զանգելա մեր տղան վար, մամա, արի ես եմ լեննական, եկել եմ ամսի 9-ից եմ, ամսի 9-ից եկել եմ ես տեղը։ Արցախը մը գերեզման եմ թողել, 7-ատ գերեզման եմ թողել, ցավը տանեմ, քրոնամ ես բալաս մնացի դեղ։ Ամուսինս ա, թոռուս ա, տղաս ա, տեքերս ա, մայրս ա։ Մայրս։ Առաջի պատրաստում մենք ներկայալալ, առաջի պատրաստ, գլուխ սատրսին է ստացալ, հետո հիվանդանոցում պարկալ, եկալ դարի Հայաստանը ծեղ հիվանդանոցում պարկալ։ Եկ աստեղ։ Շրջանայինը միգրուայ չեն ունգորդել։ Դի մատար, պատերազմը մեջ կլել, նաղդը 4 պատերազմը տեսալ։ 20 թվին էլ ենք լի պախել եկել աստեղ։ Եկել ենք մին ամբիս մնացել եմ հետո գնաց։ Վայ, հետո գնացինք եմ արդոն գնացինք, պա մի մինք։ Վայ, հաշին։